Բաքվում շարունակվել է Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարների և մյուս գերիների գործով շինծու դատավարությունը։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, դատախազները տարբեր պատժաչափեր են պահանջել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների համար։ Առաջարկվել է ցմահ ազատազրկել Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանին, Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանին և նրա տեղակալ Դավիթ Մանուկյանին, խորհրդարանի նախկին խոսնակ Դավիթ Իշխանյանին և նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանին։ Իսկ Մադաթ Բաբայանը, Արցախի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը 65 տարին լրանալու պատճառով չեն կարող դատապարտվել ցմահ ազատազրկման, ինչի համար առաջարկվել է նրանց դատապարտել 20 տարով, որից 10 տարին պետք է անցկացնեն խիստ ռեժիմի գաղութում։ Դավիթ Ալավերդյանին նախատեսվում են դատապարտել 18, Լևոն Բալայանին 17, Վասիլի Բեգլարյանին, Գուրգեն Ստեփանյանին, Էրիկ Ղազարյանին 16 տարվա ազատազրկման։ Դատական հաջորդ նիստը նոյեմբերի 27-ին է։